Նրանք ամեն օր գալիս են ձեր տուն, որպեսզի ուրախացնեն ձեզ, ամեն օր, բայց իրարից անկախ։ Եվ տարվա մեջ կա միայն մեկ օր, երբ նրանք բոլորը հավաքվում են իրար գլուխ, որ մի լավ քեֆ անեն։ Մենք ես ասում ենք պետք է նոր տարուն հավաքվենք, բայց նրանց միջով կարծես սև կապույտ է անցել։ Նրանք դուրս են եկել իրար դեմ։ Հասանիս նոր տարին արդեն եկավ, պատրաստվի, ինչ ցանկանում ես։ Հումորիստներն ընդդեմ երգիչների սկսվում են իսկական աստղային պատերազմներ, ոչ ոք ոչ մեկին չի զիջելու։ Նրանք պայքարում են, որ շահեն գլխավոր մրցանակը, միլիոնավոր հեռուստադիտողների սերը։ Եվ այսպես, դեկտեմբերի 31-ին այստեղ են մի կողմից Հայկոն, Մկոն, Մենչը, Գոկորը, Հովոն, Սարան, 32 ատամակումբի տղաները, իսկ մյուս կողմից սիրված երգիչներ։ Հանդիսավոր մարտավկաներն են Ռաֆոն և Ֆելիքսը։ Պայքարը մեկնարկում է դեկտեմբերի 31-ին երեկոյան ժամը 22:30-ին զվարճալի, միաժամանակ հետաքրքիր, անակնկալներով լի մեծ ամանորյա երեկո Armenia TV-ի եթերում։ Դիմավորում ենք 2012-ը, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։